Գնումների մասին օրենքում առ կատար ընթերցումները վերացնելու եւ կոռուպցիոն ռիսկերը հնարավորինս սահմանափակելու համար առաջարկվում է արտակարգ իրավիճակի առաջացման հետևանքով անհետաձգելի համարեն ապրանքների գնման պահանջը Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովն առաջին ընթերցմամբ քննարկել է Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանի հեղինակած այս օրենքի նախագիծը եւ բացասական եզրակացություն տվել։ Քանակական ցուցանիշներ են եւ բացվածքը կառուցվածքի, որպեսզի ես հասկանամ հիմնավոր արդյոք ձեր մտահոգությունը եւ արժի արդյոք այդտեղ ռիսկերի զսպման հետեւից գնալ թե ոչ, որպես այդպեսին չկա։ Հանձնաժողովի նախագահի տեղակալ Բաբկենթունյանն առաջարկել է ետ վերցնել նախագիծը եւ կառավարության հետ համատեղ վերամշակել այն, սակայն նախագծի հեղինակ Աղվան Վարդանյանը մերժել է այդ առաջարկը, իսկ ֆինանսների նախարարի տեղակալ Ավագ Հովանեսյանն էլ ներկայացված նախագիծը որակել է գերռիսկային։ Տվյալ դեպքում մենք բավականին ուժեղ սահմանափակումներ ենք մտցնելու, որոնք ռիսկ են ստեղծելու, որ բավականին շատ ծրագրեր հանրային նշանակության սկսած չգիտեմ, օրինակ, մանկապարտեզների սննդից վերջացրած կրիտիկական ենթակառուցվածքների վերանորոգման եւ կառուցմամբ կարող են ուղղակի տեղ չհասնել կամ ուշանալ, որովհետեւ կառավարությունը համապատասխան ճկունություն չի ունենում։ Հաջորդը տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծներ, համաձայն որի առաջարկվում է հստակեցնել պահանջման ոչ ենթակատեղեկությունների շրջանակը։ Հնարավորություն կլինեն, որպեսզի տնտեսվարողները էլեկտրոնային ձևաչափով շփվեն հանձնաժողովի հետ, համակենտրոնացում կլինի իրենց տեղեկատվություն ստանալու խնդիրները կլինի գործընթացին հետևելու պրոցեսը կլինի, այսինքն կարող ընդհանրապես հանձնաժողով չգան, դա e-filing պորտալն է գործելու, շատ ոնց որ վիզա application լրացման կարգ լինի, բավականին հեշտ է։ Նախատեսվում է ամրագրել եզրակացություն ընդունելու ավելի ճկուն կարգ, ակնկալելով, որ կվերանան արձանագրված տեխնիկական բնույթի խնդիրները, նաև նախադրյալներ կստեղծվեն հանձնաժողովի գործունեությունն առավել արդյունավետ իրականացնելու համար։ Նախագիծն արժանացավ հանձնաժողովի դրական եզրակացությանը։ Երբևիցե ոչ այս օրենքով, ոչ դրանից առաջվա գործող օրենքով որևէ այլ ռեժիմ մեզ չի վերապահվել։ Ինչի են այս փոփոխությունները կատարվել, որովհետև մեր գործընկերները հենց ուզում ենք մի հատ լավ փոփոխություն անենք, բոլորը ուզում են, որ այդ օրենքով ամեն ինչ կարգավորվի։ Իսկ հարկային օրենսգրքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը ևս ընդունվեց։ Ըստ Ռուստամ Բադասյանի, նախագծի ընդունումը պայմանավորված է տնտեսվարող սուբյեկտների կողմից ագրեսիվ հարկային պլանավորման, եկամտային հարկի վճարումից խուսափելու դեպքերը կանխելու և հարկային հաշվառման որոշ հարցերի կարգավորման անհրաժեշտությամբ։ 10%-ը եկեք դարձնենք ընդհանուր դրույքաչափը եկամտային հարկի տոկոսի դեպքում, եթե ինչ-որ ֆիզիկական անձկա, որ ավելի լավ պայմաններով է գումար տալի ընկերությանը, քան ֆինանսական հաստատություններն են, խնդիր չկա, թող ներգրավեն, բայց դրույքաչափը պետք է կիրառելի լինի, ընդհանուր դրույքաչափը, այսինքն այս տարի 21, մյուս տարի 20%։ Գործող օրենսգրքով սահմանված դրույքաչափերի տարբերությունները հնարավորություն են տալիս ագրեսիվ հարկային պլանավորման, առաջարկվում է վերանայել փոխառությունների և ոչ հրապարական եղանակով տեղաբաշխված պարտքային արժեթղթերի դիմաց ստացված տոկոսների մասով եկամտային հարկի դրույքաչափը։ Պասիվ եկամուտների դեպքում էլ, ակտիվ եկամուտների դեպքում էլ դրույքաչափերի տարբերություն պիտի չլինի, ու եթե մարդը ստանում է եկամուտ, այդ եկամուտը պիտի հարկվի միասնական դրույքաչափով։ Սա կարող է իմ անձնական տեսակետ ընդունել, բայց կարծում եմ, որ մենք այդ ճանապարհով ենք հիմա գնում, որ այդ տարբերությունները վերացնենք։ Ռուստամ Բադասյանը նշել է, որ նախատեսվում է ընդլայնել հարկվճարողների էլեկտրոնային եղանակով ծանուցման ենթակա փաստաթղթերի ցանկը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։